Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեռական կյանք, ինչից են վախենում կանայք։ Յուրաքանչյուր կին էլ հավանաբար կյանքի ինչ-որ շրջանում մտածել է, թե ինչն է պատճառը, որ սեռական ակտից չի ստանում այն հաճույքը, որի մասին երազել է։ Փորձենք միասին պարզել, թե որոնք են թյուր պատկերացումների ու չարդարացած սպասումների պատճառները։ Գլխավոր խնդիրը, որի պատճառով կանայք հաճախ սեռական հաճույք չեն ստանում, անձնական վախերն են։ Այո, սեքսը անսպասելի դաշտ է, լի անակնկալներով։ Միայն այն փաստը, որ այլ օրգան է ներթափանցում կնոջ մեջ, արդեն սթրեսային է նրանց օրգանիզմի և հոգեկանի համար, իսկ որոնք են այդ վախերը, որոնք խանգարում են իրական հաճույք ստանալուն և որոնք կարող են դառնալ սեռական լուրջ խնդիրների պատճառ։ Ես կատարյալ չեմ։ Սեռական հարաբերության ժամանակ կնոջ ամենագլխավոր վախը ղամարդու առաջ առաջին անգամ մերկանալն է։ Աստված իմ, մեջքիս կորյակներ են առաջացել, իսկ հետույքի ցելյուլիտը բիկինիի շրջանում կիսատարված էպիլացիան և այլն, այն վախը, որ տղամարդը հետազոտելու է ձեր մարմինը մանրամասնորեն, հնարավորություն չի տալիս ձեզ հանգստանալ, հուլանալ և տրամադրվել հաճույք ստանալուն։ Այդ պատճառով սիրային գիշերվա ընթացքում մշտապես փորձում է գեղեցիկ դիրքով պառկել, մազերը մի կողմ հավաքել, ինչպես նկարներում է լինում, որով այնը ներս քաշել, մի խոսքով ամբողջ ընթացքում սեքսի փոխարեն զբաղվում եք այլ բաներով։ Իրականում այն պահին, երբ վերջապես հայտնվել եք տղամարդու անկողնում, նրա համար գրեթե միևնույն է, թե ձեզ մոտ ինչն այն չէ, նրա հակվածությունը ձեր հանդեպ իհարկե հիմնված է ձեր արտաքին գրավչության վրա, բայց նա չի գնահատում ձեր յուրաքանչյուր միլիմետրը, այլ ցանկանում է ձեզ ընդհանուր և ամբողջությամբ, ձեր արժանիքներով և թերություններով, այնպես որ դադարեք վերլուծել ձեր կատարյալ չլինելը և փոխարենը վայելեք ձեր սիրեցյալի հետ սեռական հարաբերության կատարելությունը։ Մի ամաչեք ձեզնից, եթե տղամարդն ընտրել է ձեզ, ուրեմն դուք լիովին բավարարում եք նրան։ Ես ոչինչ չեմ կարողանում։ Ձեր տղամարդու առաջ ձախողվելու վախն անդրադառնում է մարմնի ազատության վրա, թվում է, թե չեք կարողանա հաճույք պատճառել սիրելիին, որովհետև չեք կարողանում կամ չեք ցանկանում անել այս կամ այն բանն անկողնում։ Օրինակ, եթե ձեզ մասնագետ չեք համարում օրալային սեքսում կամ երկար ժամանակ հարաբերություն չեք ունեցել և մոռացել եք ամեն բան։ Իրականում մեր կյանքի ընթացքում բոլորս էլ որոշակի փորձ ենք ձեռք բերում, բայց պետք չէ մոռանալ ամենակարևորը, որ յուրաքանչյուր սեռական հարաբերություն եզակի է, գոյություն չունի որոշակի սխեմա, թե ինչպես և ինչ է անհրաժեշտ անել, ամեն ինչ հայտ է գալիս ինքնաբերաբար, երբ սիրահարները ցանկանում են միմյանց և պատրաստ են փոխադարձ հաճույք պատճառել։ Հնարավոր է, որ ձեր նախորդ զուգընկերը պարզապես խելագարվում էր որոշ բաներից, սակայն մեկ ուրիշին կարող է դուր գալ լրիվ այլ բան։ Խուլացեք և փորձեք զգալ դիմացինի ցանկությունները, եթե նույնիսկ որևէ բան այնպես չընթանա, նա անպայման կհուշի ձեզ, թե ինչ ուղղությամբ է պետք շարժվել, նա ինչ չի սիրում։ Սեռական հարաբերությունից հետո չսիրված և լքված մնալու զգացողությունը լուրջ արգելք է հաճույք ստանալու ճանապարհին։ Իհարկե, բոլորն էլ ցանկանում են, որ սեռական հարաբերությունը անմիջական կապ ունենա ավելի խորը հոգևոր հարաբերությունների հետ, զգացմունքների, փոխադարձ հարգանքի ու սիրո, բայց միշտ չէ, որ այդպես է լինում, երբեմն սեքսը պարզապես սեքս է, իսկ դա գիտակցելը ցավալի է և վիրավորական, նաև վախենալու։ Իրականում, եթե արդեն հայտնվել եք տղամարդու հետ մի անկողնում, ապա իմաստ չկա վերլուծել հուզական հետևանքները, այսպես թե այնպես դրանք անկանխատեսելի են, եթե նույնիսկ սիրո զբաղվելուց հետո ձեր հարաբերությունները չփոխակերպեն երկարատև սիրավեպի, դրան վերաբերվեք որպես հաճելի արկածի։ Այո, տղամարդիկ իսկապես ավելի հաճախ են սեքսով զբաղվում սեքսի համար, քան կանայք։ Եթե ես մի բան անեմ, այսպես նա կորոշի, որ ես այսպիսինն եմ, լինում է, որ կինն ունենում է իր կրքերն ու պատկերացումները, որոնք իր կարծիքով մի փոքր ամոթալի են։ Օրինակ, հնարավոր է, որ ձեզ դուր գա սեքսի ժամանակ տղամարդու կոպիտ պահվածքը կամ ձեր ականջին լկտի արտահայտություններ շշնջալը, իսկ եթե նա կարծի, որ այլ
վերասերված են, մտածում են կանայք եւ դրանով վերցնում իրենց սիրային կարիերային։ Իրականությունը՝ եղեք հետևողական։ Իհարկե, առաջին սիրային գիշերվա ընթացքում պետք չէ տղամարդու առաջ բացահայտել ձեր բոլոր էրոտիկ երևակայությունները եւ ամենևին ոչ նրա համար, որ նա կարող է դա սխալ ընդունել եւ ձեզ խելագարի տեղ դնել, այլ պարզապես այն պատճառով, որ նախ պետք է հարմարվեք միմյանց եւ հասկանաք, թե արդյոք համապատասխանում եք միմյանց խառնվածքով եւ կրկոտությամբ։ Եթե այո, ապա համարձակորեն ասեք ձեր ցանկությունների մասին։ Սեքսի նպատակը միմյանց հաճույք պատճառելն է։ Տղամարդը միայն ուրախ կլինի ձեր ուղակի խորհուրդները լսելուց։ Ես կվիրավորեմ նրան։ Տղամարդուն վիրավորելու վախը ստիպում է կնոջը դիմանալ։ Օրինակ, տղամարդն ընտրել է շատ արագ տեմպ, իսկ դուք լուրջ ենթարկվում եք, կարծելով, որ գուցե նրան վիրավորեք, ավելի լավ է ոչինչ չասել։ Ի վերջո, ձեզանից ոչ ոք իրական հաճույք չի ստանում։ Իրականում այն, ինչ իսկապես կարող է վիրավորել տղամարդուն, հեշտանքի կեղծումն է, ձեր լարվածությունը և ակտից հետո պատուհանի մոտ սառը դեմքով ծխելը։ Պետք չէ մտածել, որ տղամարդը կույր է և չի կարողանում տեսնել սեքսի ժամանակ ձեր տանջանքները։ Այդ պատճառով, եթե ձեզ ինչ-որ բան դուր չի գալիս, ցավոտ է, անհարմար, տհաճ, միանգամից հայտնեք դրա մասին։ Իհարկե, պետք չէ կտրուկ արտահայտվել, ասեք նրբորեն, բայց հստակ։ Իսկ եթե հանկարծ, ապագան վտանգավոր է։ Ինչ կլինի, եթե հանկարծ հարաբերությունների ժամանակ պահպանակը պատռվի, ոտքը ոլորվի, առաստաղն ընկնի կամ աշխարհի վերջ չգա։ Ոչ, ավելի լավ է չսկսեք մտածել, թե չէ հանկարծ։ Իրականում, եթե վախենում եք չպլանավորած ղիությունից, սեռավարակներից կամ սեքսի ժամանակ անհարմարությունից, դա լիովին տրամաբանական է։ Այնպես որ, որպեսզի չփչացնեք սիրո զբաղվելու երջանկությունը, նախապես եղեք զգոն, կիրառեք պահպանակներ կամ բեղնական խիճ այլ միջոցներ։ Իսկ եթե վախենում եք ֆիզիկական անհարմարությունից, կարող եք օգտագործել հատուկ սուկներ և հանգստացնող գելեր։ Հասուն կինը պետք է նախապես մտածի իր հարմարավետության մասին, որպեսզի սեքսի ժամանակ մտածի միայն սեքսի մասին։